Ավտոդրայվ հաղորդաշարը, նկարահանման բացառիկ իրավունքով ձեզ է ներկայացնում մեծ անակնկալ։ Բոլոր ավտոսիրողներին հրավիրում ենք մասնակցելու նոյեմբերի 17-ին Իջևան քաղաքում կայանալիք Jeep Trophy Sprint մրցությանը։ Մասնակցելու են Հայաստանը, Վրաստանը, Իրանը, Թուրքիան, անանցանելի ճանապարհներ, անհավանական ադրենալինի քանակ մոտ ու լոուրենչի մրցմանը, կազմակերպիչ Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիա, գրանցվելու համար զանգահարել 094 80 08 42, հասցեն Մարկարյան 29-3, Flash Motors։ Հաղորդման հովանավորն է Նակոյլ ընկերությունն իր մոդուլ ապրանքանիշով։